Հա, եւ նախկին գլխավոր դատախազի գործունեությանն էլ պետք է անդրադառնանք։ Հա, այս գործը, այսինքն ես ճիշտն ասած հիմա չգիտեմ էլ այս գործերը կոնկրետ երբ են հարուցվել, բայց ինչքան հասկանում եմ վաղուց վանից, բայց այդ փաստերը վաղուց վանից կան։ Այս բոլոր փաստերը վաղուց վանից կան։ Բա պատահական է, որ նախկին պաշտոնյաները այսօր բանն է, ԱԱԾ տնօրենի նախկին տեղակալը կամ պարտականությունների դուրս են եկել ինչ որ բան, այլ դուք էլ մի հատ բացատրեք այս գործերով ինչով եք զբաղված եղել։ Կարող է փող եք առել։ Կարող է փող եք առել։ Թե ձեզ թվում է ձեզ հետ ձեր հետևից եկող չի լինելու։ Պետք է պատասխան տաք։ Մի հատ խեղճու կրակներ երկու հատ հավ գողանալու համար, ասենք, մինչև վերջին խազը սնանկացրել եք, սովի եք մատնել, իսկ ասենք ձեզ համար եղել են անձեռնմխելի մարդիկ, ինչի են եղել անձեռնմխելի, բերել վճարել են ձեզ։ Ձեր հետևից էլ են գալու, պետք է պատասխան տաք բոլորդ։ Ում վարույթում այս գործերը եղել է եւ չի արժանացել ընթացքի, պետք է բացատրություն տա Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Պետք է իրանց բոլորի ունեցվածքներ պետք է նայվի։ Իրանց հաշվեհամարներն էլ պետք է նայվեն։ Իրանց ընտանիքի անդամների հաշվե Toyota Երևանի հետ իրանց հարաբերություններն էլ պետք է նայվեն։